Բարև ձեզ, Համարտական դատարանի նիստը շարունակվում է, նիստը շարունակվում է ընդհատման պահից, դատավարության կողմերը ներկա են, մենք խոչընդոտ չունենք դատականությունը շարունակելու. Անցած դատական նիստն ընդհատվեց դատավորների կողմից միջնորդություններ ներկայացնելու հարցը բարձրացվելուց հետո այս փուլում այժմ մենք կքննարկենք դատավորների միջնորդությունները գործի նյութեր պահանջելու վերաբերյալ։ Խնդրեմ Իկին Պետրոսյան երևի։ Շնորհակալություն, միջնորդությունը հետևյալին է վերաբերվում. Հիմք ընդունելով Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքի 32 և 42-րդ հոդվածները, ինչպես նաև Սահմանադրական դատարանի աշխատակարգի 115-րդ կետը, նկատի ունենալով սույն գործի արդյունավետ քննության համար պահանջվող տեղեկությունների իական նշանակություն ունենալու հանգամանքը, միջնորդում եմ Սահմանադրական դատարանին քննարկման առարկա դարձնել հետևյալ աշխատակարգային որոշումը ընդունելու հարցը. Կառավարությունից պահանջել հնգորյա ժամկետում Սահմանադրական դատարանին տրամադրել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի 2020 թվականի օգոստոսի 4-ի թիվ 17-ը հրամանով նախատեսված աշխատող անձանց կողմից հիշել հրամանով նախատեսված 14 օրը 1 ՊՇՌ հետազոտության և պատվաստման հետ կապված պահանջները չկատարելու համար պատասխանատվության ենթարկելու, այդ պահանջների չկատարման արդյունքում աշխատանքից ազատելու վերաբերյալ տեղեկություններ, սահմանված ժամկետում հիշել տեղեկությունների ներկայացման անհնարինության դեպքում Սահմանադրական դատարանին տրամադրել հնարավորինս ամբողջական տեղեկություններ։ Շնորհակալություն, Իկին Պետրոսյան, մինչև կորոշենք միջնորդության կարգը, ես լսենք կողմերի դիրքորոշումները միջնորդության վերաբերյալ, դիմող կողմ, դուք ինչ առաջարկություն ունեք միջնորդության վերաբերյալ կամ առարկություն։ Նախարարություն չի տիրապետում ելնելով այն հանգամանքից, որ անմիջապես վերահսկողություն իրականացնող մարմին չի և մեր ժամանակի անհրաժեշտ այդ տեղեկատվությունը ստանալու համար, խնդրում եմ առնվազն 5-օրյա ժամկետը պահպանել։ Այսինքն հարաբերություն չունենք ժամկետի հետ կապված, որպես այստեղ մի հստակեցում պարոն Դանյան, մենք ոչ թե տեղեկատվությունը պահանջում ենք առողջապահության նախարարից կամ նախարարությունից, այլ կառավարությունից, որը ոչ միայն հավաքագրումը պետք է իրականացնի առողջապահության նախարարության տրամադրության տակ եղած նյութերի, որը դուք արդեն նշեցիք, որ չունեք, չեք տիրապետում, այլ համապատասխան օղակներից։ Եթե քննարկման առարկա կդառնա գործընկերների մոտ, այս ժամկետը մեկ նախնական քննարկում ենք ունեցել, դրա համար ես առաջարկեցի, ես էլ սեղմ ժամկետ առաջարկել, բայց եթե մենք կարողանանք վերադառնալ նախնական առաջարկող ժամկետին, խնդրեմ, ես խնդիր չեմ տեսնում, եթե դա հնարավոր է լինելու ապահովել, որովհետև շրջանակը բավական լայն է, այսինքն մենք ֆիքսենք այնպիսի ժամանակահատված, որը իրատեսորեն կապահովի։ Ես կողմ եմ և երկուրյայի, և երրորյայի, և հնգորյայի, ինչպես կորոշվի։ Համանավանդ խնդիրը հետ է, որ իրատեսականությունը պարզենք, իրատեսականության հետ կապված, իսկ կարծում եմ կատարողներից մեկը հիմնական, ինքը բայց էլ ոչ մի խնդիր չեմ տեսնում ժամկետների հետ կապված, շնորհակալություն, պատասխանով ազգային ժողովի ներկայացուցիչ, ինչ կարծիք ունեք։ Առարկություն չունեք, անձնական շատ բարի։ Միջնորդության քննարկման հետ կապված, հարգելի գործընկերներ, միջնորդությունը քննարկում ենք նիստերի դահլիճում, թե խորհրդակցական կամ նախատեսվող ընդմիջումներից օրը մեկի ժամանակ, խնդրում եմ ձեր դիրքորոշումները հիմա, թե ավելի ուշ։ Առաջարկում եմ դնել քվեարկության, ես որևէ խնդիր չունեմ, թե այստեղ տեսենյակում, ուղղակի եթե գործընկերներս դեմ չեն լինի, 1-2 նախատեսությամբ ես ինձ դիրքորոշումը արտահայտելուց հետո փորձեմ ամփոփ ներկայացնել, որպեսզի գործընկերությունը, որպեսզի տարանթերցումներ չլինեն դիրքորոշման մասին։ Շատ բարի, ուղղակի ճշտենք, այստեղ ենք, թե այլ ռեժիմ։
Ես ինչպես հասկացա, մենք որոշումը կայացնելու ենք հիմա առարկություն, որպես այդպիսին դատավորների կոմիտեի չհայտնվեց, լսենք պարոն Շահատյանին և քվեարկության դնենք միջնորդությունը բավարարելու հարցը, խնդրեմ պարոն Շահատյան։ Եթե իհարկե գործընկերները դեմ չեն, իրը հետևյալն է, ես իմ մոտեցումը իհարկե քվեարկությամբ կարտահայտեմ, որ սակայն որպեսի տարընկալումներ, տարաբնույթ մեկնաբանություններ չլինեն, երկու բառով փորձեմ ամփոփել դիրքորոշմանը հիմնավորումը, որպեսի չստացվի անհիմն կողմը կամ դեմը, նաև նկատի առնելով, որ սույն գործով զեկուցող են։ Նախ նշեմ, որ ամենայն հարգանքով միջնորդություն ներկայացրած դատավորի հանդեպ, այնուամենայնիվ երեկ այս հարցը հնչեցվեց և ես որպես սույն գործով զեկուցող փորձեցի պատասխանել, ինչու համապատասխան հարցում չեմ ուղարկել պատկամարմին կամ մարմիններին, երկու բառով ամփոփեմ ինչու՞ն է խնդիրը։ Ես խնդիր եմ տեսնում իրավական հետևանքները կամ պատասխանատվությունը ամրագրող իրավական նորմերի, այսպես ասած, կոնկրետացման որոշակիության հետ կապված, ինչ առումով այս պահին մենք դատարանը քննության է առնում 65-ն հրամանի սահմանադրականության հարցը և այս հրամանով որևէ ուղակի հետևանք, այդ թվում կարգապահական հետևանք, պահանջների չկատարման դրանց խախտման համար, աշխատողների համար նախատեսված չէ։ Այլ է հարցը, որ հարցը գտնվում է մեկնաբանողական տիրույթում և երեք անդրադարձանք, թե վարչական, թե պատասխանատվությանը, թե աշխատանքային օրենսգրքով նախատեսված կարգավորումներին, նորից չեմ ցանկանում մեջբերում ներկատարել։ Ասելիքս ընդհանուր առմամբ այն է, որ եթե իրավական հետևանքների վերաբերյալ տեղեկատվություն է հայցվում, նաև պետք է նշվի, հստակ նշվի այն իրավական ակտը կամ դրա իրավական նորմը, որը նախատեսում է ուղղակիորեն հետևանք կամ պատասխանատվություն, համապատասխան վարկագծից շեղվելու համար, այսպես ասած, կամ պահանջը չկատարելու։ Եվ մյուս խնդիրը, անկեղծ ասած, պահանջի հասցեատիրոջ հետ կապված եւս խնդիր եմ տեսնում, այս է իմ մոտեցումը և ես կքվեարկեմ հիշյալ դիրքորոշմանը, բարձրաձայնված դիրքորոշմանը համահունչ մոտեցմանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Շահատյան, Քին Պետրոսյան, արձագանքելու… Այո, ցանկանում եմ արձագանքել, ես կարծում եմ, որ մենք այստեղ խնդիրը, եթե պարոն Շահատյանը որպես գործով զեկուցող կատարում է այդ հայտարարությունը, որ նախարարի հրամանը հետևանք չի առաջացնում, դա մեկ իրավիճակ է, իրավական հետևանքների առաջացման իմաստով, ես այդպես ընկալեցի ձեր ասածը, դա որոշակի պատասխանատու հայտարարությունը, որը դուք հիմա կատարում եք, և հրապարակային դատաքննության ընթացքում է կատարվում, մենք ունենք այո աշխատանքային օրենսգրքով նախատեսված վարչական իրավախախտումների մասին օրենսդրությամբ նախատեսված համապատասխան հետևանքներ, և եթե դուք այն համոզմանն եք, որ նախարարի կողմից սահմանված պահանջները, մասնավորապես 14-1 ՊՇՌ հետազոտության և պատվաստման հետ կապված պահանջների չկատարումը իրավական հետևանք չի առաջացնում, պահանջների չկատարումը, դա մի հանգամանք է, որը պատասխանատու հայտարարություն է, եթե ոչ, ապա մեր հայցվող տեղեկատվությունը, որը մենք հայցում ենք ներկայացնելու կառավարությունից, որովհետև նա իր համապատասխան ուղակների միջոցով, առընթեր մարմինների միջոցով այս տեղեկատվությունը հստակեցնելու և ներկայացնելու հնարավորություն և լծակները ունի բնականաբար, և անգամ հնարավորություն ենք տալիս, որ եթե անգամ այս ժամանակահատվածում ամբողջական էլ չի լինելու տեղեկատվությունը, հնարավորինս մոտ ամբողջական տեղեկատվություն տրամադրի, ապա սա մեկ այլ իրավիճակ է։ Կցանկանամ, որպեսզի դուք այդ մասով հստակեցում կատարեք, պարոն Շահատյան, որովհետև դա չեմ կարծում, որ լավ ձևակերպումներ, մեկնաբանություններ չտամ, կարծում եմ ընկալելի էր ասածս։ Միանշանակ ընկալելի է, շնորհակալություն, նախ ես նման հայտարարություն չեմ արել և այսպես ասած ինձ վրա նման պատասխանատվություն չեմ էլ վերցնի, իմ ասելիք այն էր, որ եթե իրավական, ենթադրյալ իրավական հետևանքների վերաբերյալ տեղեկատվություն ենք հայցում,
Մենք պետք է նաև հողում կատարենք այդ իրավական հետևանքները կամ պատասխանատվությունը նախատեսող իրավական նորմերին։ Այս առումով կարծում եմ հարցը մեկնաբանողական դիտույթում է եւ դրա պատասխանը միանշանակ չէ սերի մասին։ Ես կարծում եմ, որ եթե կարելի է, պան Սիրիկորյան, շարունակեմ, հետո դուք ցեր ասելիքը կներկայացնեք, ես վստահ եմ, որ կառավարությունում, կառավարության աշխատակազմում, վարչապետի աշխատակազմում համապատասխան իրավասում մարմինները, այն պատասխանատվությունը նախատեսող նորմերը, որ այս պահանջները չկատարելու համար քաշ տիրապետում են, եւ դրա համար անհրաժեշտություն չեմ տեսնում ցամանադրական դատարանի միջնորդության կամ աշխատակարգային որոշման մեջ հատված է կետը նորմը նշելու, առավել ևս, երբ որ դա նաեւ այո գնահատողական կիրառման հետ կապված հարց է, ես կոնկրետացնելու խնդիր չունեմ, ես ընդհանուր ձևակերպումն եմ կատարում, ինչպիսին կատարել են, ինչ հիմքով կատարել են, այն հիմքով էլ կարծում եմ կներկայացնեմ։ Շնորհակալություն Տիկին Պետրոսյան, իմ խնդիրը չէ ինչ որ տեքստի հետ կապված նկատառումներ հայտնել, դա բացառապես ձեր, այսպես ասած, հայեցողության դիտույթում է, լավ է կարել ինչ գրել է։ Ուղղակի մի փոքրիկ նկատառում, մի քիչ շարվում եմ թեմայից, բայց բոլորս քաջով ճանոթ ենք, որ երկու օրենքներում, հանրային ծառայության մասին օրենք եւ աշխատանքային օրենսգիրք, նախատեսվում են համապատասխան փոփոխություններ եւ լրացումներ, այլ հարցադրանք շրջանառությունից կհանվեն վերջնականապես ինչ տեսք կստանան։ Եվ աշխատանքային օրենսգրքով այս համատեքստում հստակ նախատեսվում են համապատասխան իրավական հետևանքներ։ Ասելիքս այն է, որ իրավական հետևանքների առումով հարցը գնահատողական գնահատողական դիտույթում է։ Հարգելի կոլեգան, եկեք քննարկում անելուց առաջ որոշենք, քննարկում անենք թե չանենք։ Ես կարծում եմ, մենք արդեն քննարկում արել ենք եւ կարծում եմ, պարոն Շահյանն իր դիտարկումները, որը կատարեց, լավ է, որ բարձրաձայնեց եւ հստակեցումներ մտցնելու համար դա նաեւ անհրաժեշտ։ Ես կարծում եմ, որ ցամանադրական դատարանին չի հետաքրքրում նախագծման փուլում գտնվող ինչ կանոնակարգներ են կատարում, մենք գործող իրավական ակտերի եւ դրանով նախատեսված պատասխանատվության եւ կանոնակարգների հետ գործում ենք։ Հիմա ինչ են նախատեսում նախագծով, ինչ նախատեսում են կնախատեսեն, օրենք կդառնա։ Մենք 5 օրյա ժամկետում եթե կդառնա օրենք եւ արդեն կիրառած կլինենք, դրանով կդիմեն ցամանադրական դատարանը պրակտիկան կներկայացնեն, ոչ ոչ։ Եթե մենք որոշել ենք քննարկենք ըստերության միջնորդությունը, ես առաջարկ ի խորհրդակցության ռեժիմ դառնել։ Բայց եթե ոչ, ապա կառաջարկեմ քվեարկության դնել պարոն Խունտկարյան։ Ես ընդհանրապես կարծիքս կհայտնեմ ձեր իսկ կողմից բարձրաձայնված հարցին, քննարկել այստեղ թե ներսում իմ համար երկուսն էլ ընդունելի են, կարող ենք նաև քննարկել այստեղ եւ որոշում կհասնել, եւ երկրորդ հարցը վերաբերում է միջնորդությանը, ավելի ճիշտ դատավոր Տիկին Պետրոսյանի կողմից հնչեցված առաջարկին համաձայն եմ թե ոչ, ես համաձայն եմ։ Դուք կողմ եք միջնորդության բարի քվեարկության ընդունում և կխնդրեի դատավորներին, ինչպես միջ դատավորների ես դիր քորոշումները արտահայտ էին, կողմ եք միջնորդությունը բավարարելու։ Այո, ես կողմ եմ։ Բարի, պարոն Խաչատրյան։ Տիկին Պետրոսյան ես ջեմ արցնում, քանի որ դուք եք միջնորդություն ներկայացրել, պարոն Շատիրյան դեմ, գուցե առարկություններ կան, խնդրեմ, դուք դեմ եք։ Կողմ նշվեց, ես էլ եմ կողմ, այսինքն 2-7 կողմ, միջնորդությունը բավարարվեց, թե 2-2 պարոն Շատիրյաններ դեմ և պարոն Վաղարշյաններ դեմ։ Շնորհակալություն, որոշումը աշխատակարգային ընդունվեց, միջնորդությունը Տիկին Պետրոսյանի միջնորդությունը բավարարելու վերաբերյալ, այժմ լսենք երկրորդ միջնորդությունը, պարոն Թովմասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ինքն ընդունելով սահմանական դատարանի մասին սահմանական օրենքի 32 և 42 հոդվածները և աշխատակարգի 115-րդ կետը, միջնորդում եմ կառավարությունից պահանջել նախարարի 17N հրամանով նախատեսված սուբյեկտների աշխատավարձի վերաբերյալ տեղեկություն։ Աշխատակարգային որոշման կձևակերպվի, այսինքն շեշտադրումը կամ ինձ հետաքրքրող տեղեկատվությունը առավելապես նվազագույն աշխատավարձ ստացող այս սուբյեկտների մեջ նվազագույն աշխատավարձ ստացողների թվականակն է, այդ ձևակերպումները կարող ենք, այսինքն նվազագույն աշխատավարձ և դրանից ավել հնգորյա ժամկետը կարծում եմ բավարար կլինի, որտեվ պետ վիճակագրությունը, որը կառավարության կառուցվածքում այս տեղեկատվությանը տիրապետում է։ Բարի, շնորհակալություն, միջնորդության վերաբերյալ հետաքրքիր է լսել դիմող կողմերի կարծիքները, դիմող կողմ ամեցեք։ Բարձր ժամանակ։
կխնդրեմ խոսափողի մոտ մոտենագրուպսի արձանագրվի։ Շնորհակալություն, բարձր դատարան, դիրքորոշումը ըստ էության, թե բարձր դատարանի հարգարժան դատավոր Տիկին Պետրոսյանի, թե հարգարժան դատավոր պարոն Թոմասյանի դեպքում նույնն է ժամկետի մասով է վերապահումը, որ կարող է լինել երկու կամ երրորդ ժամկետում, ու ի դեպ նաև հայցվող տեղեկատվությունը այս դեպքում էլ ավելի, կարծում եմ, օբյեկտիվորեն իրատեսական է նաև ավելի կարճ ժամկետում ստանը։ Նույնը կարծում եմ նաև ի դեպ հարգարժան դատավոր Տիկին Պետրոսյանի դեպքում։ Սա է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պատասխանով ազգային ժողովի ներկայացուցիչ, խնդրեմ։ Բարձր դատարան, ներկայացված միջնորդության հետ առարկություններ չկան։ Չկան, շնորհակալություն։ Եվ առողջապահության նախարարի ներկայացուցիչ։ Ամեն դեպքում հաշվի առնելով տեղեկատվության դարձյալ նույն դիրքորոշումը ունեմ, որ հաշվի առնելով տեղեկատվության ծավալը կխնդրեի ամեն դեպքում պահպանել 5-օրյա ժամկետը, միջնորդության դեմ չեմ առարկում։ Շնորհակալություն։ Միջժգտում նախքին միջնորդությունը բավարարելու, դուք միջնորդության մեջ 5 օր եք, չէ՞ նշել Տիկին Պետրոսյան, այսինքն որոշումը ընդունվեց, միջնորդությունը բավարարեց 5 օրվա չէ՞։ Ես առաջարկեցի դա առանձին քննարկման առարկա դարձնել պան Ադիլանյան, 2-3 կամ 5 օրյա ժամկետը, ինձ 3 ժամկետներն էլ հավասարապես ընդունելի են համարվում։ Ես նախքան մյուս դատավորների կարծիքը հայտնել, ուղղակի հաշվի առնելով նաև մեր նախնական քննարկումների արդյունքները, նաև այն, որ մենք լրացուցիչ այլ տեղեկությունների հետ կապված խնդիր ենք բարձրացնելու, որի պարագայում կարծում եմ 5-օրյա ժամկետը ողջամիտ բնույթ եկելու, և այսպես թե այնպես 5-օրյա ժամկետ, եթե առնվազն 5-օրյա ժամկետը ռեալ է լինելու մյուս դատավարական գործողությունները կատարելու համար, ես կարծում եմ, որ եթե այսպես թե այնպես այդ գործերը պետք է, և 5 օր ինչ-որ մի գործողության համար պետք են, այն քիչ ժամկետները չնայենք, որովհետև այնպես չի, որ մինչև երկար ժամկետ պահանջող դատավարական գործողությունները կատարելը մենք դատական նիստ ենք անցկացնելու։ Ուստիկ դա քննարկենք հենց 5 օրյա ժամկետը, խնդրեմ։ Ես պիտի առաջարկեմ այնուամենայնիվ 5 օրից պակաս չլինի, հաշվի առեք, որ մեր վերջի աշխատանքային օրն է և շաբաթ-կիրակի իրականում 3 օր է, եթե սուսանկեցնենք 3 օր է մնում, 5 օրվանից պակաս խնդրում եմ չդիտարկել։ Այսինքն 5 օրվա ռեժիմով ենք մենք այս միջնորդությունների կատարումը նախատեսում, և կրկին վերադառնանք արդեն մեր միջնորդության քննարկման կարգին, խնդրեի դատավորները կարծիք հայտնեն միջնորդության քննարկման կարգի վերաբերյալ, այստեղ նիստերի դալիճումը դատական նիստի ժամանակ, թե խորհրդակցության ռեժիմով քննարկենք միջնորդությունը, խնդրեմ։ Առաջարկում եմ քվեարկել, և քանի որ ինձ հնարավորություն են ձեռքից արտահայտվելու, ասեմ, որ իսկապես կարևորում եմ միջնորդության հայցվող տեղեկատվությունը, և եթե միջնորդություն ներկայացրած դատավորը պարոն Թոմասյանը առարկություն չունի, ես ևս միանում եմ միջնորդության։ Ունեք առարկություն համատեղ միջնորդության ներկայացնելու, չունենք։ Շատ բարի, այդ դեպքում միջնորդության վերաբերյալ կողմերի կարծիքները լսեցինք, խնդրեմ քվեարկել, ովքեր են կողմ միջնորդությանը։ Ես ինչպես եմ նախորդ միջնորդության դեպքում այդ տեղեկատվության անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց դատավորների համար դա կարևորություն ունի, դրա համար կողմ եմ։ Կողմ, ես նույնպես կողմ եմ, միջնորդությունը ընդունվեց միաձայն։ Բացի միջնորդություններից, ես ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, մենք նաև որոշակի տեղեկատվություն ստանալու անհրաժեշտություն ենք տեսել այս գործի քննության շրջանակներում, և կուզենք նաև լսել կողմերի դիրքորոշումները տեղեկատվության տրամադրման կազմակերպման հետ կապված, մասնավորապես ողջամտորեն առավել սեղմայն ժամկետի մասին խնդրեի կարծիք հայտնեք, որի շրջանակներում դուք կարող եք դատանին տրամադրել այդ տեղեկատվությունը։ Ես հիմա հնչեցնեմ տեղեկատվությունը, որի մասին խոսքը գնում է։ Առաջինը, մենք դատարանը պահանջելու է, այդպիսի նախագիծ է դրել աշխատակարգային, պարզապես մենք այդ աշխատակարգային որոշումը որոշեցինք լիստի շրջանակները, որպեսզի նաև լսենք ձեր դիրքորոշումները։ Առաջի աշխատակարգային որոշմամբ, որպես տեղեկատվություն, պահանջվելու է պատասխանուղիս ներկայացնել, սահմանադրական դատարանի ներկայացնել թեստավորման նվազագույն և առավելագույն գները այսօր շուկայում գործող կամ պեշեր տեստավորմանը, խոսքը դրա մասն է, նվազագույն և առավելագույն գները,
Եմ մի անգամից մյուս խնդրեմ։ Ներողություն եմ խնդրում հարկերին ապակող միջան մտելու համար, ոչ թե առհասարակ պաշարը տեստավում են, հասկանալի է քննության առարկա հարցի կոնտեքստում կովիդի կանխարգելման նպատակով, ուղղակի զուտ ճշգրտում։ Երկրորդ տեղեկատվությունը վերաբերում է ձեր կողմից պանավոր և գրավոր բացատրություններով ներկայացված են համապատասխան տեղեկատվությանը ստատիստիկային վիճակագրությունը կապված պատվաստված անձանց վարակելիության և վարակվելիությանը։ Դուք ընդեղ հղում կատարեցիք առանձին հեղինակավոր կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների փորձագիտական կարծիքներին, հենց պարզապես հղումներն է ձեր դիմումի մեջ, այդ տեղեկատվությունը, այսինքն վարակված անձանց, պատվաստված անձանց, ավելի ճիշտ վարակելիության և վարակվելիության վերաբերյալ այդ տեղեկությունները, հղումներով, որ մենք հա, այդ տեղեկությունները, համապատասխան փաստաթղթերը այդ մասով, այդ տեղեկության մասով հայերեն պաշտոնական թարգմանությամբ ներկայացնել սահմանադրական դատարանին։ Խնդրեմ դուք ձեր կարծիքը ներկայացնեիք, սկսենք ձեզանից, նաև այն ողջամիտ Սերմ Ժամկետը ներկայացնեք, որի շրջանակներում ըստ ձեզ հնարավոր է կատարել այս պահանջը դատարանին։ Բարձր դատարան, ես ինքս խնդրում էի ցանկությունների խնդրել դատարան տրամադրելու ժամկետ այդ թարգմանությունները տրամադրելու համար։ Հաշվի առնելով, որ թարգմանչական գործընթացը կարծում եմ 5 աշխատանքային օր գոնե անհրաժեշտ կլինի այդ տեղեկատվությունը տրամադրելու համար։ Շնորհակալություն։ Նախքան դատավորների կողմից այդ որոշման ընդունման հետ կապված գործողություններն իրականացնելը, դիմող կողմի կարծիքի եք, ձեր առաջարկությունը դիտարկումները ներկայացրեք։ Շնորհակալություն, բարձր դատարան, իսկապես կարևոր տեղեկատվություն է հայցվում, հատկապես առաջին մասով ուզում եմ ընդգծել, իսկապես կարևոր է, և սահմանադրական դատարանի որոշման մակարդակում հետագայում անդրադարձը այս կորոնավիրուսային համավարակի դեմ թեստավորման գների այդ խայտառակ տատանման վերաբերյալ, կարող է նաև հետագայում, քանի որ այս չարիքը կորոնավիրուսային առնվազն այս ժամանակահատվածում դեռ տենդենս չկա, որ վերանալու է առհասարակ, հետևաբար նաև թեստավորման հարցը մեզ հետ է լինելու, այսինքն Հայաստանը դեռ այդ պայմաններում լինելու է, և այս տեսանկյունից էլ գները ի վերջո պարզելը շատ կարևոր տեղեկատվություն կլինի։ Ինչ վերաբերում է թարգմանչական աշխատանքները կատարելուն, կարծում եմ ակնհայտ է, որ թարգմանչական ծառայությունները շաբաթ և կիրակի օրերին ևս իրականացվում են, գործում են, այսինքն դա որպես այդպիսին խնդիր չէ։ Բացի դրանից կարծում եմ, հիմք ընդունելով այն, որ փաստորեն պատասխանող կողմը բարձր դատարանում քննության ընթացքում հաստատեց, որ հենց դա է եղել հիմքերից մեկը, նույնիսկ անկյունաքարն է եղել այս ռեֆորմը ներդնելու համար, այդ ամերիկյան հետազոտությունների կենտրոնի կատարած աշխատանքները, կարծում եմ դրա հայերեն տարբերակներ պետք է լինեն, քանի որ նման մասշտաբի ռեֆորմ, եթե կատարվել է Հայաստանում, չեմ կարծում, որ դա իրականացվել է անգլերեն լեզվին զուգահեռ բանավոր թարգմանություններ կատարելով։ Հետևաբար կարծում եմ այդ տեղեկատվությունը այն ձևով, ինչպես որոշվեց մյուս տեղեկությունների մասով, 5-օրյա ժամկետը, որը իր մեջ կներառի շաբաթ և կիրակի օրերը, առավել քան ողջամիտ կարող է լինել, նաև մեր գործի քննության ավարտի տեսանկյունից էլ բարձր դատարան, քանի որ կարծում եմ նաև կա այն ընկալումը, որ այս հարցի քննությունը և լուծումը որոշակի հրատապություն ևս իր մեջ պարունակում է, այդ տեսանկյունից նաև շաբաթ կիրակի օրերը դիտարկելը առավել քան ողջամիտ է նաև այդ համաչափության տեսանկյունից։ Շնորհակալություն, ազգային ժողովի ներկայացուցիչ։ Բարձր դատարան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ առողջապահության նախարարի ներկայացուցիչ արդեն իսկ նշեց, որ թարգմանությունները պաշտոնական չկան, դրանք դեռևս պետք է անգլերենից թարգմանվի, ես ևս կարծում եմ, որ 5 աշխատանքային օրը բավարար կլինի թարգմանությունների ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Մի հարց նախքան որոշումը այստեղ կնա, մի հարց չներելություն դիտարկում, տեսեք, ընտեղեկատվությունը որ
որոշման նախագծերի մեջ արտացելու է, որ ձեզանից պահանջվելու է, դա նվազագույն տեղեկատվություն է, դա չի բացառում, եթե դուք գտնեք լրացուցիչ տեղեկատվություն, օրինակ մասնավորապես պատվաստված անձանց վարակելության կամ վարակվելության վերաբերող առողջապահության համաշխարհային կազմակերպության շրջանակներում որևէ մշակված տեղեկություններ, դուք լրացուցիչ անպայման այդ տեղեկությունները, բայց համապատասխան միջնորդությամբ ու այդ տեսակի տեղեկատվությունները, քանի որ աշխատակարգային որոշման մեջ չեն արտացոլվելու, իրանք առանձին ընդհանրության պետք է չափանի շահթահարեն, բայց դուք այնուամենայնիվ, եթե այդպիսի տեղեկատվություն կունենաք, այդպիսի տեղեկատվությունը նույնպես ներկայացրեք էլի հայերեն թարգմանությամբ, պատշաճ։ Հարգելի գործընկերներ, ժամկետի հետ կապված, ես աշխատակարգային որոշումներն ենք այժմ աշխատակարգային որոշումների նախագծերն են դրելու քվեարկության, մենք որոշելու ենք այդ համապատասխան տեղեկատվությունները պահանջելու վերաբերյալ որոշել ենք այդ աշխատակարգային որոշումը կայացնելու հարցը, այստեղ կարևոր է ժամկետի խնդիրը, ինչպես հասկացանք, կողմերի համար այդ ժամկետը միակ բովանդակային առումով խնդիր չկար, միակ խնդիրը պայմանավորված էր ժամկետի հետ, ես հաշվի առնելով մեր նախնական քննարկումները, որ ունեցել ենք, պայմանավորված դատական նիստի շարունակության հետ, դատական քննության շարունակականության հետ, ես կարծում եմ աշխատակարգային որոշման մեջ, աշխատակարգային որոշման նշված փաստաթղթերը և տեղեկությունները պահանջելու համար 5 աշխատանքային օրը ինքը ողջամիտ ժամկետ է։ Եվ եթե առարկություններ չկան այդ ժամկետի հետ կապված, ես կդնեմ քվեարկության այդ ժամկետով նշված տեղեկությունները պատասխանող առողջապահության նախարարից պահանջելու վերաբերյալ որոշման նախագիծը։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ։ Հարգելի նախագահ, ես Լեովին համաձայնում ժամկետի հետ և ընդհանրապես այդ միջնորդության ամբողջ ծավալի հետ։ Ես ևս կողմ եմ։ Այն։ Կողմ եմ։ Տիգին Պետրոսյան։ Ես կողմ եմ, մենք երեկվա մեր շտատական նիստի ընթացքում էլ այդ հարցին անդրադարձ կատարվեց։ Ընդդրումների միջոցով պարոն Թոմասյանի կողմից բարձրացված այդ հարցը, դեռևս այդ փուլից սկսած ունի համար պարզեր, որ մեծ գործի արդյունավետ քննության համար այդ տեղեկատվությունը անհրաժեշտություն է, այնպես որ ես կողմ եմ։ Շնորհակալություն, Տիգին Պետրոսյան։ Կողմ եմ։ Կողմ։ Մենք էստեղ բոլորս կողմ ենք։ Բարի։ Ես նույնպես կողմ եմ, աշխատակարգային որոշումները ընդունվեցին, 5 օրյա ժամկետ է ձեզ տրամադրվելու, աշխատակարգային որոշումը դուք առանձին թղթային տարբերակով առնվազն երրորդ ժամկետում կստանաք, բայց ձեր մոտ արձանագրեք, որ աշխատանքները այս պահից սկսեք, չսպասեք համալրական դատանի աշխատակարգային որոշմանը։ Քանի որ համապատասխան որոշումները կայացվեցին և ըստ էության հիմքեր առաջացան դատաքննությունը հետաձգելու վերաբերյալ, քննարկման է դրվելու սույն դատաքննությունը հետաձգելու վերաբերյալ աշխատակարգային որոշումը և հաջորդ դատաքննությունը նշանակելու սույն թվականի դեկտեմբերի 16-ին ժամը 14:30 րոպեին, այս ժամկետը և հետաձգելու հարցը նույնպես դատավորներով քննարկել էինք նախորոք։ Եթե որևէ առաջարկություններ կամ առարկություններ կան կողմերի կողմից, խնդրեմ ներկայացրեք, պարոն Վարդևանյան, ունեք դիրքորոշում։ Բարձր դատարան, ուղղակի ճշգրտման կարգով, եթե հնարավոր է, ինչով է պայմանավորված հենց դեկտեմբերի 16-ը մինչև հետաձգելը, որովհետև եթե հաշվարկում ենք այն ժամկետները, որոնք աշխատակարգային որոշումներով, որոնք քննարկվեցին բարձր դատարանի կողմից ընդունվեցին, այն կարող է նշանակվել նաև ավելի վաղ։ Սա էր հիմնական մտահոգությունս, կարծում եմ դեկտեմբերի 16-ից ավելի վաղ նշանակելը նաև էական նշանակություն ունի գործընթացի տեսանկյունից, քանի որ մենք գործունենք մի հրամանի հետ, որի սահմանադրականությունը այլևս վիճարկված է, արդեն քննության փուլում է գտնվում, բայց մյուս կողմից այն գործում է և վրա հասնող միջամտությունը տեղի է ունենում։
Այսինքն բոլոր այն խնդիրները, որոնք կան բարձր, շատ բարի, հասկանալի է, կարո Վարդավյան, տեսեք, քանի որ ձեր մոտ միշտ այդ օբյեկտիվության հետ կապված կասկած է առաջանում ժամկետների որոշման սահմանական դատանի, ես ասեմ, ձեզ պարզաբանեմ, դա բխում է կոնկրետ դատավարական գործընթացը արդյունավետ կազմակերպելու տեսակետից, առաջին է, 5 աշխատանքային օրը, եթե նույնիսկ մենք հիմա օրացույցով նայում ենք, 5 աշխատանքային օրը լրանում է դեկտեմբերի 7-ին, դեկտեմբերի 7-ին լրանալուց հետո առնվազն 5 աշխատանքային օր պետք է ունենան կողմերը, այդ թվում նաև դուք, ի դեպ ասած, որպեսզի ծանոթանան այդ լրացուցիչ նյութերին, առնվազն 5 օր է, այդ այն ժամկետն է, որ սահմանադրական դատարանի մասին օրենքով նախատեսված է, հենց այդ ծանոթության հետ կապված, ծանոթացման հետ կապված աշխատանքները կատարել։ Եվ ես համոզված եմ, որ դուք և մյուս կողմերը ձեր եզրափակիչ ելույթներում անպայման, միջև եզրափակիչ ելույթները անպայման պետք է ծանոթացած լինեք այդ նյութերին, որովհետև այդ նյութերը դառնալու են գործի նյութ, գործի նյութ են դառնալու, և ողջամիտ ժամկետ պետք է ունենան կողմերը այդ նյութերին ծանոթանալու, և այդ 5-օրյա ժամկետ, այդ նվազագույն ժամկետն է, որպեսզի դուք նաև ծանոթանաք, և ինչպես արդեն ասացի, ձեր առարկությունները ներկայացնեք, բացի դրանից, սահմանադրական դատարանը այդ ընթացքում առնվազն 2-3 շաբթի ունի դատական նիստեր նշանակած, իսկ համապատասխան ծանրաբեռնվածությամբ սահմանադրական դատարանը միևնույնն է շարունակում աշխատել։ Եվ եթե հիմա դուք ես ամբողջ ասացի կոնտեքստում նայեք, կտեսնեք, որ դա ամենամոտ ժամկետն էր, որ սահմանադրական դատարանը օբյեկտիվորեն և ողջամտորեն կարող էր նշանակել։ Բարձր դատարան, ձեր կողմից ներկայացված պարզաբանման շրջանակներում մտահոգությունս ժամկետի վերաբերյալ համարում եմ փարատված, բայց միաժամանակ կարծում եմ նաև բարձր դատարանը կարող էր քննության առարկա դարձնել, չնայած դիմումին կից այն ներկայացվել էր, բայց նման սահմանափակում նաև առկա չէ, այս պայմաններում կրկին անդրադարձ կատարեր, հրամանի գործողությունը կասեցնելու հարցին մինչև գործով վերջնական որոշում կայացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։